Այն, որ հանձինս այդ հայերի, որոնք գտնվում են բռնապետ Ալիևի այդ զնդանում, այո, դատ է գնում։ Դատ էլ չի, սա չի կարելի նույնիսկ դատ համարել, սա դատավարություն էլ չի, սա հաշվեհարդար է։ Ուղղակի սա հաշվեհարդար է ոչ միայն այդ մարդկանց, այլև ողջ Հայաստանի վրա, եւ այս ամենն էլ ի ցույց դնելով նպատակ է հետապնդում Բաքուն, ավելի շուտ ոչ այնքան Բաքուն, որքան Մոսկվան, հանուն Բաքվի միջոցով Հայաստանում ապակայունացնել իրավիճակը։ Չմոռանանք այդ մարդիկ ինչպես են այնտեղ հայտնվել, այդ մարդկանց հանձնել են ռուսները։ Հիմա ինչ վերաբերվում է Ռուբեն Վարդանյանի այդ ուղերձին, որը որպես ձայնային հաղորդագրություն տարածվեց, ես չեմ ուզում դա բովանդակային քննարկման առարկա դարձնել մի պարզ պատճառով, հաշվի առնելով Ռուբեն Վարդանյանի վիճակը այնտեղ, կարգավիճակը այնտեղ,